Հասմահեղա փոխությունն արել, բայց ես էլ ակցիա եմ անում, որևէ տարբերություն չկա։ Նա էլ ուներ դժգոհության, հա, բողոքը հայտնելու իրավունք, ես էլ ունեմ դժգոհության բողոքը հայտնելու իրավունք։ Եվ դա ոչ ծակող գործիք է, ոչ դյուրավարնյութ է, դա ընդամենը պաստառ է։ Եվ նման աղմուկ բարձրացնել այդ պաստառի շուրջ կամ փոխոսնակի Ալեն Սիմոնյանի կողմից ասել մի հատ բերեք տեսնենք ինչ է գրված այդ պաստառի վրա, սա ինչ է, սա գրաքննության հիմնարկ է։ Բովանդակության ծանոթանալուց հետո ծողած չէ, որ ներծած է։ Ես միա ելնելով հարգանքից, ելնելով այս ինստիտուտի նկատմամբ, փորձել եմ հարցը խաղաղությամբ, ասել եմ ծանոթանանք, հա, շատ լավ, ծանոթանալ չծան, անկախ նրանից, թե բովանդակությունը իրենց դուր է գալիս, դուր չի գալիս, իրենք չեն կարող խոչընդոտել, որովհետև որևէ մեկը այստեղ չի կարող գրաքննությունը իրականացնել։ Տիկին Սամսոնյան, այսինքն ընդունարանի աշխատողի կողմից ինքնուրույն որոշում է, թե ինքը ինչ-որ մեկին զանգել, ճշտել, նոր չէր թողել այդ մասը։ Ես չեմ կարող ասել, այդ հարցերը միգուցե կտակ ազգային ժողովի նախագահին կամ աշխատակազմի ղեկավարին հասկանալու, թե ինչու մեծ թուղթ, հա, չի կարող մտնել ազգային ժողովի շենք։ Նորից եմ կրկնում, ես կարող եմ բերել մեծ պաստառ իշխանության հրաժարականի պահանջով եւ փակցնել իմ աշխատասենյակի պատին, եւ որևէ մեկը ինձ չի կարող արգելել, որ ես նման պաստառը մտցնեմ ազգային ժողովի շենք։ Ալեն Սիմոնյանը երկում էր ասել, որ տեսնենք։ Ալեն Սիմոնյանը ինքնագործունեությամբ էր իրականում զբաղված, բայց նորից եմ ասում, զուտ ազգային ժողովի ինստիտուտի նկատմամբ հարգանքի ձեռնելով, հա, ես ինքս էլ աղմուկ չեմ սիրում, բայց չեմ սիրում նաեւ, երբ նման արհեստական խոչընդոտներ են ստեղծում։ Մեր գործընկերները չհասկացան, որ նման խոչընդոտ ներ ստեղծելու դեպքում ավելի վատ իրավիճակ է լինում իրենց համար, քան եթե նման խնդիրները լուծվեն առանց աղմուկ աղաղակի։ Հիմա ինչ է կանելու պաստառի հետ կապված, այսինքն պաստառով դուք լինելու եք նիստերի դահլիճում։ Պաստառը ամբողջ օրվա ընթացքում կլինի նիստերի դահլիճում, որպես արտահայտությունը իմ բողոքի, առայն որ ԿԳՄՍ նախարար Արայիկ Քարությունյանը պիտի հեռանա։ Նախարարը մասնակցելու է ռիստին դերնակեք, թե ոչ, օրենքով պետք է գա եւ մասնակցի, եթե իր հարցը քննարկում, եւ նաեւ գիտեք Արայիկ Քարությունյանը ասել է, ասել է, որ իր հրաժարականի հարց վերակարգում չկա, որ ինքը կատարում է հեղափոխության ստացված այս առաքելությունը անմիջական ոլորտը բարեփոխելու, եւ ինչ հույսեր ունեք ձեր հարցերին։ Ես կարծում եմ այսօր Արայիկ Քարությունյանի հրաժարականի պահանջը, նրա անվստահության հարցը ամենաբնական պահանջն է հանրության կողմից։ Տեսեք, թե ինչ է կատարվում հանրակրթական դպրոցներում, տեսեք, թե ինչ է կատարվում բուհերում, տեսեք, թե ինչ է կատարվում գիտության հետ առհասարակ, մշակույթի և սպորտի մասին պարզապես կարող ենք լռել։ Այս բոլոր հարցերի մասին մենք այսօր խոսելու ենք և ներկայացնելու ենք, որ մարդը երկու տարվա ընթացքում, բացի գիտական հանրույթի, մանկավարժական հանրույթի նկատմամբ ցուցաբերած ծաղրանքի, հեգնանքի, հրապարակային և ոչ հրապարակային նվաստացումների, հա, բարեփոխումների իմիտացիայի, տնորեններին ոչ իրավական ճանապարներով հեռացնելու և հանրապետական տնորենների դեմ խտրական պայքար մղելու համար, շատ կարող եմ թվարկել ձեզ խնդիրներ, որ Արայիկ Հարությունյանը որպես ոլորտի պատասխանատու ստեղծել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտում։ Այսօր հարցի պատասխանի ընթացքում մենք կքննարկենք բոլոր հարցերը։ Իհարկե Սամսոնյան, իր պատասխանները ձեզ համար էական չեն, արդեն որոշել եք անվստահություն եք հայտնելու, բայց այսօր պետք է նաև ձեր հարցապնդման պատասխանը։ Ես ցանոթացել եմ հարցապնդմանը և հարցապնդման պատասխանները ինչ չեն գոհացրել։ Կանենք այսին ժամանակ, չենք արել, ընթացքում է, այսինքն այն բոլոր բարեփոխումները, որոնք կրթությունը պիտի, գիտության մասին դեռ չեմ խոսում, հա, կրթությունը, թե հանրակրթության դպրոցներում, թե բուհերում, գուցե զարգացման ռելսերի վրա, դա տեղի չի ունեցել, եւ մենք հակառակն ենք տեսնում, որ բուհերում քաոս է, մարդիկ չեն կարողանում ռեկտոր ընտրել, որովհետեւ Արայիկ Հարությունյան նախարարը միջամտում է բուհերի ընտրությունների, այսինքն նաեւ այս սկզբունքը, որ նախարարը որպես նախարար, հա, այդ պաշտոնը ստանձնեց եւ հայտարարեց, որ ես ապա քաղաքականացնելու եմ, դա եւս չի աշխատում։ Ի դեպ Արայիկ Հարությունյանը նշել է նաեւ, ես հեղափոխական թիմի առաջնորդներից մեկն եմ, ինձ թող հրաժարականով չվախեցնեն։ Լուսավոր Հայաստանը միտում ունի վախեցնել, ինչու է նմանակալում։ Որ Արայիկ Հարությունյանին իշխանության ներսում այս դահլիճում նստած 88 հոգին հանդուրժում են միայն նրա համար, որ ինքը ընդամենը հեղափոխության առաջնորդներից մեկն է։
այլ արժանիք որպես ոլորտի պատասխանատու այդ անձը չունի։ Բոլորը գիտեն, որ նա Նիկոլ Փաշինյանի վստահելի մարդն է, այդ իսկ պատճառով լռում են, բայց ես ուզում եմ նորից դիմել իմ գործընկերներին այս ազգային ժողովում, որտեղ մենք միասին աշխատում ենք, որ կրթությունը այն հարցն է, որ իրենք չպիտի լռեն, հա։ Ես հասկանում եմ, նրանց ստիպում են, նրանց առջև պահանջ է դրած, նրանց ասում են, որ Արայք Հարությունյանը անփոխարինելի է, չնայած անփոխարինելի մարդիկ իրականում գոյություն չունեն, բայց միայն այն, որ Արայք Հարությունյանը խոստովանել է, որ իրեն պահում են, որովհետև նա հեղափոխության առաջնորդ է, ես կարծում եմ, սա խոսում է նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունում ոլորտները կառավարում են մարդիկ, ում արժանիքը միայն հեղափոխության առաջնորդ լինելն է կամ քայլելն է։ Եթե մենք սա ենք պատկերացնում, հա, եթե սա է մեր զարգացման ճանապարհը, եթե սա է մեր կադրային քաղաքականությունը, կներեք, բայց մենք շատ տխուր իրավիճակում ենք։ Տիկին Սամսոնյան, իսկ ԲՀԿ-ից կամ իմ քայլից արդեն հայտարարել են կամ ունեք տեղեկություններ կան մարդիկ, ովքեր կմիանան ձեր։ Որևէ հայտարարություն կամ կոչ չի եղել, ես բնական եմ համարում այն, որ եթե կան դժգոհություններ, իսկ մեր գործընկերների կողմից ևս կան դժգոհություններ, իրենք պիտի միանան կամ իրենց ցանկությունն է, չեմ կարող ասել։ Չեք քննարկել։ Չեմ քննարկել, առանձնահատուկ քննարկում չի եղել։